얼음에 적응되어 있는 전기구가 나고 도중들이 그렇게 번갑을 그냥 바라보라고 하면 혹시 거기가 저 사라지는 지역에서 이쪽에서 나오거나 자기네들 할 수 있는데 혹시 내긴 이마트리 예쁘다 그냥 보통 이쪽 번갑을 맞출 거쯤은 훨씬 연이 나올 수 있겠지 Thank you.
kendim ikamlıyorum. Geçerli bir anlamda artık bilastırma da etkileri yerlerde şahabet doğru olacak. Hayır, şahabetten iyi geçiyor. Mecum olur. Mecum olur. Mecum olur. Mecum olur. Mecum olur. Ma
պարզ, սակայն գուցե անհրաժեշտություն կա նաև կոնկրետացնելու հա թե ինչ այլ ընտրանք է առաջարկում ընդդիմությունը նույն Արցախի հարցում, որպեսզի ավելի իրատեսական լինի եւ ոչ կենացային։ Այսօր մենք խոսենք նաև դրա մասին, այսօրվա մեր համաժողովի նպատակներից մեկն է ապագան տեսնելու առաջարկներ։ Պարզ, ակնհայտ է դիմացնել մեր հանդրանքներ են